Ներկա իրավիճակում մեր կյանքը լիարժեք փոխվել է և շատերը ստիպված են աշխատել տանից, շատերը պարզապես տանն են մնում և դուրս չեն գալիս տանից կամ շատ քիչ ժամանակ են անցկացնում ընտանիքից հեռու, տանից դուրս և սրա հետևանքով մեր բոլորի կյանքը լիարժեք փոխվել է, որովհետև եթե համեմատենք մինչ այս շրջանը մարդկանց կյանքի հետ, ապա կարելի է ասել, որ մենք մեր օրվա գրեթե 1/3-ն էինք անցկացնում տանը, շատերը շատ ավելի քիչ։ Եվ այս պայմաններում, երբ մարդիկ իրենց օրվա գրեթե 100% անցկացնում են տանը, առաջանում են բազմաթիվ խնդիրներ եւ հարաբերությունների մեջ, եւ օրը կազմակերպելու մեջ, եւ երեխաների խնամքը կազմակերպելու հարցում։ Իհարկե շատ ընտանիքներ կան, որ խոսում են այն մասին, որ իրենց հարաբերությունները բարելավվել են, նաեւ ազատ ժամանակ է ստեղծվել ինչ-որ հաճելի զբաղմունքներով զբաղվելու համար, բայց նաեւ քիչ չեն դեպքերը, երբ ընտանիքը կանգնում է խնդիրների առաջ, թե ինչպես կազմակերպել իրենց օրը եւ ինչպես զբաղվել երեխաների խնդիրներով եւ ինչպես լցնել առհասարակ օրը, ինչը կարող է հանգեցնել տարբեր խնդիրների եւ կոնֆլիկտների ընտանիքի անդամների մեջ։ Մասնագետները խորհուրդ են տալիս առաջին հերթին օրը եւ պարտականությունները որոշակի չափով կազմակերպել։ Օրինակ, օգտվելով այն փորձից, որը մենք ունենք մինչ այդ ապրած մեր ժամանակից, ասենք մեր օրը բաժանված էր ինչ-որ մասերի, օրինակ աշխատանքային հատված, հանգստի հատված, ժամանցի հատված, եւ մենք այդ ժամերը ինչ-որ կերպ կազմակերպում ենք եւ այդ բաշխվածությունը մեզ օգնում էր ավելի հստակ կազմակերպել օրը։ Համավարակի շրջանում կարելի է նույն կերպ մեր օրը հստակ բաժանել մասերի, որոնք տրամադրվում են աշխատանքին, ինչ-որ հատվածներ, որ տրամադրվում է հանգստին, ինչ-որ հատվածներ, որ մեզանից յուրաքանչյուրը ցանկանում է մենակ մնալ, եւ բնականաբար շատ քչերն են, որ այսպես են մոտենում իրականում այս շրջանում իրենց օրվան, շատերը խոսում են այն մասին, որ օրը շատ անկազմակերպ է անցնում, որ իրենք չեն կարողանում ճիշտ պլանավորել, հաճախ շատ ավելի քիչ բան են անում, քան արել են մինչ այդ, սրանք շատ օրինաչափ հետևանքներ են այս իրավիճակի եւ եթե մենք գիտակցաբար մոտենանք խնդրին եւ փորձենք իսկապես որոշակի չափով մեր օրը կազմակերպել, այստեղ շատ կարևոր է ընտանիքի անդամների ակտիվ համագործակցությունը իրար հետ, օրինակ քննարկել իրար հետ, թե յուրաքանչյուրի աշխատանքային զբաղվածությունը եւ աշխատանքային ծանրաբեռնվածությունը օրվա որ հատվածների վրա է ընկնում եւ դրա միջոցով ինչ-որ կերպ կազմակերպվածությունը օրվա դասավորել, այնպես անել, որ ինչ-որ մեկը հնարավորություն ունենա զբաղվելու երեխաներով այն ընթացքում, երբ ընտանիքի անդամներից մեկը ավելի ծանրաբեռնված աշխատում է եւ այսպես հերթափոխելով պարտականություններն ու պատասխանատվությունը հնարավորություն տալ, որ ընտանիքի անդամներից յուրաքանչյուրը կարողանա եւ հանգստանալ, եւ զբաղվել երեխաներով, եւ իր համար առանձին ազատ ժամանակ ունենալ։ Այս վերջինը կարծում եմ ամենակիչն է ուշադրության արժանանում այս ընթացքում, որովհետև մարդիկ հաճախ բողոքում են հենց այս խնդրի համար, որ չունեն առանձին ժամանակ եւ իրենց օրը շատ հախուռն է ընթանում։ Օրինակ կանայք հաճախ բողոքում են, որ երեխաներն անընդհատ գալիս են, կանչում են, պահանջում են ուշադրություն, անընդհատ ուտել են ուզում եւ բնականաբար օրը շատ անկազմակերպ է ընթանում։ Հաճախ ծնողներին դժվար է նաեւ երեխաներին ինչ-որ կերպ սահմանափակել, օրինակ ասել, չէ, այս ժամին մենք չենք ճաշում, ճաշելու ենք մի ժամ հետո։ Շատ խորհուրդ է տրվում, որ այս բոլոր օրվա ռեժիմային պահերը իսկապես դարձնել ռեժիմային եւ հստակ դրանց հետեւել։ Շատերը կարծում են, որ երեխաները չեն կարողանա այդ ռեժիմին հետևել, բայց ցանկացած բան կարող է մտնել մեր առօրյայի մեջ եւ դառնալ սովորութային, եթե մենք հետեւողականորեն դա պահպանենք։ Եվ այս պարագայում նաեւ շատ կարեւորվում է հարգելը միմյանց ժամանակը։ Իհարկե շատ դժվար է, երբ որ մարդիկ մեկ տարածքում են իրար հետ անընդհատ գտնվում, հարգել միմյանց տարածքը եւ ժամանակը, բայց կարծում եմ սա նաեւ շատ լավ ժամանակ է, որպեսզի մենք իսկապես սովորենք գտնվելով միևնույն տարածքում հարգել միմյանց տարածքը, միմյանց անձնական տարածքը, միմյանց մենակ լինելու եւ ժամանակը սեփական գործերի վրա, սեփական զբաղմունքների եւ հետաքրքրությունների վրա ծախսելու իրավունքը։ Եվ եթե մենք կարողանանք այս կանոնները պահպանել, առաջինը որոշակի ռեժիմ սահմանել, երկրորդը բաժանել երեխաների հետ կապված պարտականությունները,
օրվա ժամերից կախված, եւ երրորդը հարգենք միմյանց մենակ լինելու եւ ազատ լինելու ինչ-որ պարտականություններից, ինչ-որ ժամանակահատված ազատ լինելու իրավունքը, եթե մենք պահպանենք այս 3 կանոնները, կարծում եմ ավելի հեշտ կանցնի այս ընթացքը բոլորիս համար։